Ավրո պարկ։ Ճիշտը ծառայգին է, բայց քանի որ մենք էլ ոնց որտեղ խորհրդավորություն կա այդ բառի մեջ, Ձենդրո պարկ, բայց Ձենդրո լատինը ծառի նշանակում եւ պարկ այդ մասին խոսքը։ Հիմնադրվել է 1962 թվականին։ Քանի որ Հայաստանը չուներ անտարագետ մասնագետներ, սովետական միության տարբեր տեղերից հրավիրվեցին անտարագետներ։ Փորձարկվել են 1000-ից ավել ծառատիպատեսակներ բերված աշխարհի բոլոր մասերից։ Այս տարերը հիմա 53 տարեկան են, ուղիղ իմ տարիքին են։ Այս ծառն էլ շատ հետաքրքիր ծառա, չինական ծագում, Հայաստան, այլ հայրենիքը Չինաստանն է։ Ասեք, տակը ինչ գույն է, երես ինչ գույն է, կոչվում է Տուևիկ, Տուևիկ, դուրա նման։ Սա էլի անհետացող տեսակ է։ Գինգո, գինգո երկբլթականի, գինգո բիլոբա լատիներեն, սա հայրենիքում սիրո ծառ են անվանում։ Լաբուս գերեք։ Ներմուծված այս ծառատեսակների մեծ մասը ծառերի հիմնականում շատ լավ կարելի է կիրառել որպես անտար ստեղծելու, անտար վերականգնման նյութ, որը ցավոք բացի փորձնական տարածքներից ընկում չի անցել։ Մուտքը պարտադիր անվճար, հիմա էլ է անվճար, Հայաստանում երևի ես մի հալալ տեղն ամնացել, որ անվճար է մուտքը։ Մարդ այդքան շատ չեն գալիս, դուք պատկերացրեք, հիմա վճարով սարքենք, մենք չունենք, բավական կարող է մարդ չկա։ Պետք է այնպիսի լավ ծառայություն մատուցես, որ այդ մարդը գա։ Գողություն էլ է եղել, ջարդել են, շշեր են շախտալի, կա, դա կա, բայց վճարով ինչ է ես դեմ։ Երևի սեզոն երկու անգամ գալիս ենք ու շատ են գովում մեր այգին, որովհետև շատ յուրահատուկ տեսական ունի ծառերի, նույնիսկ եթե նկատել եք, այնտեղ ծառուղի կա, որ միակն է Հայաստանում, այստեղ է ծառուղին, երեկել եմ այստեղ եղել, բայց սենց կողմնակի շատ քիչ եմ տեսնում, որ հաճախ են։ Ուցե մարդիկ ժամանակ չունեն գեղեցկությունը գնահատելու։ Ամենամեծ խնդիրը մեր ջուրն է, ամենամեծ խնդիրը ջուրն է եւ բանվորական ուժ, ընդամենը երկու բանվոր ունի, քիչ է, ես նորից կողքից մի երկու հոգի գրավում եմ, իմ աշխատավարձն եմ տալի իրանց։ Ինձ շատ վարդ հարցնում են, ասում են, բախես մի տա, խոսքի դրացուցիչ մարդ մի բերի մի տա, որ օգուտ չունես, ասում եմ օգուտս, իմ որը շատ է կպահել, նա եւ այգին մեր սերունդերի մար պահելը։